Ես ուզում եմ այսօր խոսալ մեղքի հետ կապված մեղանչելու եւ վերնագրել եմ այսպես թեման մեղանչելու որոշ պատճառներ։ Ես ուզում եմ խոսել առաջերտին բնական է հոգեվոր Քրիստոսին ընտրած մարդու համար ինչը պատճառ կարող է դառնալ, որ նա մեղանչի։ Եվ ես որոշ դեպքերի, որոշ պատճառների վրա պիտի կանգնեմ, որպեսզի մեզ համար բժշկություն լինի, որ այդ դռները փակվեն եւ մենք գնանք կատարելության, որտեվ դուք լավ գիտեք Աստծո կամքը պատվերը մեր հետ կապված։ Աստված այսպիսի հրաման է տալիս, պատվեր է տալիս։ Սուրբ եղեք եւ չափանիշն էլ դնում է ձեզ կանչող Սուրբի պես։ Այսինքն, եթե մեզ կանչողը տեսնում ենք ով է, Քրիստոս Աստված չէ, ինչքան սուրբ է, ինչ աշճան մաքուր է, իր բանը, ոնց որ ասած, վարքագիծը ապրելակերպը, մենք պիտի այդ կարգի սուրբ լինենք, այո։ Այսինքն, գնալով մեր կյանքում պիտի մեղքը բացակայ է այլևս։ Գնալով աճենք սրբությունից սրբություն։ Եվ հետաբար պետք է մենք կանգ առնենք, եթե մեղանչում ենք, լավ։ Ինչն է դրա արմատը, որն է դրա պատճառը եւ դրա հետ հարցում բժշկվենք։ Եվ ես ուզում եմ որոշ օրինակների վրա ուշադրություն դարձնենք։ Առաջի Թագավորաց 13-րդ գլխում մի դեպք է ներկայացված մեզ խրատի օրինակի համար սովորելու համար։ Սավուղի մասին է խոսքը։ Սավուղը առաջին թագավորն էր Իսրայել ժողովրդի վրա, որ Աստված դրեց, կարգեց։ Եվ երբ որ թագավոր դրեց, մի փոքր ժամանակ հետո իր մարգարեին ուղարկեց եւ Սավուղին պատվիրեց, որպեսզի Սավուղը ասենք ուղիղ լինի Աստծո առաջին եւ ոնց ասած ամեն ինչ Աստծով անի, այսպիսի դեպք կատարվեց, ասում է պատերազմ եղավ Իսրայելի եւ փշտացիների միջև։ Ասում է Սավուղը զորք հավաքեց եւ սպասում էր եւ ասենց ասած որոշված պայմանավորված օր էլ կար, սպասում էր, որպեսզի Աստծո մարգարեն Սամվելը գա եւ զոհանի եւ դրանից հետո իրանց զոհից երկրպագությունից աղոթքից հետո նոր մտնեն պատերազմի մեջ փշտացիների հետ։ Եվ Սուրբ Գիրքը ասում է, որ Սամվելը ուշացավ։ Որոշված օրից ասում է 7 օր ուշացավ։ Եվ կուզեմ որ տեսնեք Սավուղը ինչ քայլերի դիմեց, կարդամ ձեզ համար առաջի Թագավորաց 13:8-14-ը։ Եվ նա Սամվելի որոշ ժամանակի չափ 7 օր սպասեց, բայց Սամվելը գաղգաղա չեկավ, եւ ժողովուրդը նրա մոտից ցրվեցավ։ Եվ Սավուղն ասեց. «Ողջակեզը եւ խաղաղության զոհը ինձ մոտ բերեք»։ Եվ ինքը մատուցրեց ողջակեզը։ Երբ որ նա ողջակեզը մատուցանելը վերջացրեց, այն ժամանակ Սամվելը եկավ եւ Սավուղը դուրս եկավ նրան դիմավորելու, որ նրան բարևե։ Եվ Սամվելն ասաց. Տեսա որ ժողովուրդը եւ Սամվելն ասաց. «Ինչ ես արել»։ Եվ Սավուղն ասաց. «Տեսա որ ժողովուրդը իմ մոտից ցրվում է եւ դու քո որոշած օրերից չեկար եւ փշտացիները ժողված են Մաքմասի մեջ, այն ժամանակ ասեցի. փշտացիները հիմա ինձ վրա կիջնեն գաղգաղա եւ ես տակավին Տիրոջ առաջին աղոթ չեմ արել եւ ինձ ստիպելով ողջակեզ մատուցրի»։ Եվ Սամվելն ասաց Սավուղին. «Դու հիմարություն արիր։ Չփայեցիր քո Տեր Աստծո պատվիրանքը, որ նա քեզ պատվիրել է, որովհետև հիմա Տերը քո թագավորությունը Իսրայելի վրա մինչև հավիտյան կհաստատեր, բայց հիմա քո թագավորությունը հաստատ չի լինելու։ Տերը իր համար իր սրտի համեմատ մի մարդ է ուզում, որին իշխան կնշանակե Տերը իր ժողովրդի վրա, որովհետև դու չպահեցիր, ինչ որ Տերը քեզ պատվիրել էր»։ Ուրեմն տեսնում եք, Սավուղը ինքը վերցրեց եւ զոհը արեց, որը իրեն իրավունք չէր, որը իրեն չէր տրված։ Դա պիտի աներ այն մարդը, որին Աստված տվել էր դա, այդ իրավունքը տվել էր։ Եվ երբ որ Սամվելն եկա, ասում է, երբ որ զոհը արեց, վերջացրեց, պատկերացնում եք 7 օր սպասեց, բայց հետո տեսա, որ ասենց ըստ իրա պետք է անել, դրեց արեց։ Եվ հենց արեց վերջացրեց զոհը, այսինքն մի քանի ժամվա տարբերությամբ Սամվելն եկավ։ Եվ երբ որ Սամվելը հարցրեց. «Էս ինչ արեցիր»։ Միթե դա քո անելու բանն էր։ Դու Տիրոջ պատվիրանը չպահեցիր։ Տերը քեզ պատվեր էր տվել, որ այդ բաների մեջ չխառնվես, քո բաժնի մեջ լինես հավատարիմ։ Ինչ ասեց իրիկը, տեսնում ենք, ինքը սկսեց ինչ որտեղ արդարացնել, ներկայացնելով, որ մի ծայրահեղ, կրիտիկ վիճակ էր։ Մի անելանելի վիճակ էր, ասում է, բա ինչ անեմ։ Մի կողմից այսպես,
քո որոշված ժամանակից 7 օր դու ուշացար։ Պատերազմ էր, այն զորքն էլ որ հավաքել էի, զորքի ժողովուրդը կամաց ցվրվում էին, գնում էին, կարծես թե առանց զորք պիտի մնայի։ Եվ նաև փշտացիներն էլ կանգնած են, փշտացիները հո չեն սպասելու, սենց ասեմ, ես երբ զոհ կանեմ նորին վրա հարձակվեն։ Ամեն րոպե կարան հարձակվեն, բա ոնց անեի ես։ Կարծես թե մի անելանելի տուփիկային իրավիճակ է, փակուղային իրավիճակ էր։ Եվ սա իր համար, այսպես ասեմ, արդարացում էր երևում։ Նա տեսնում էր, որ արդար է իր արածը։ Բա ոնց անեի, պիտի անեի։ Չանեի, պատերազմը սկսվելու էր։ Առանց աղոթելու, ասում առանց երկրպագության Աստծուն ես պատերազմ անեի։ Այսինքն ինչ ենք տեսնում։ Այստեղ Սավուղի մեղանչելու պատճառը որն էր։ Պատճառը սա էր, որ Սավուղը ինքը թեկուզ Աստծուն ընտրած մարդ էր, բայց իր ընտրության մեջ հաստատ եւ կատարյալ չէր։ Այսինքն նա, ասենց ասած, մեղանչելու դուռ էր բաց թողել իր կյանքում։ Ինչ դուռ։ Նրա մտքում դեռևս էս կար։ Եթե ասենց անելանելի դժվար վիճակներ ստեղծվի, որ կարծես թե իրավիճակը քեզանից քայլ է պահանջում, որ դու քայլդ կատարես։ Բայց ինչ ենք տեսնում, Աստված չարդարացրեց։ Աստված Սամվելի իր մարգարեի միջոցով ասեց դու հիմարություն արեցիր, մեղանչեցիր, քո Տեր Աստծո պատվերը չպահեցիր, դրա համար էլ նաև խոսեց մի օրհնությունից զրկելու մասին, որ Աստված որոշել էր Սավուղով դա լիներ։ Ասեց քո թագավորությունը պիտի հավիտենական լիներ, այսինքն որդիից որդի։ Գիտեք նաև հենց անմիջապես իրանից հետո ուրիշը թագավորը եղավ, էլ իր որդին չեղավ։ Բայց ամբողջ հարցը սա է, որ մարդը, այո, շատ ժամանակ ընտրել է Տիրոջը, ուզում է Աստծո կամքը կատարի, բայց այն չի որոշե, որ իր ընտրության մեջ հաստատ մնա անկախ իրավիճակից, ինչ էլ կլինի, ինչ հետևանք էլ կթողնի, իսկ ծանր վիճակ էլ կլինի։ Այս անհաստատ ընտրությունը հենց առիթ է տալիս, որ հենց սենց իրավիճակ ստեղծի մարդը քայլի դիմի։ Մարդը մեղանչի եւ իրան էլ արդարացնում է, գիտեք, բա ինչ անեի, բա երեխեն սոված մնար, բա հիվանդս մեռներ, բա անտուն մնայի, բա սենց բան ենց, բա հարազատիս սենց, հասկանում եք, ինքը իրան արդարացնող բաներ է դրել ըստ իրա, որ Աստված իրեն կհասկանա։ Իրավիճակը նենց է, որ Աստված կասի դե ոչինչ, հասկանալի է, բա իրավիճակը տենց էր, բա մի բան պետք է անեիր, թե չէ։ Բայց էսի անհավատությունից է գալիս, Աստծուն չճանաչելուց է գալիս։ Եթե սենց ասած Տիրոջն ես հուսացած եւ Տիրոջն ես սպասում, Աստված անպայմանանես կպատասխանի, որ դու չարիքից էլ հեռու կմնաս եւ այլ։ Մեր պատկերացումն է այդպես։ Համենայն դեպս սա, պատճառներից մեկը մարդու մեղանչելու սա է, որ ինքը կատարյալ ընտրություն չի կատարել։ Երբ որ հաստատ ես քո ընտրության մեջ, եւ կատարյալ է քո ընտրությունը, հոժար ես քո նեղությանն ու դժվարությանը, Աստված իր պատասխանը կտա անպայման, կօրհնի Աստված։ Այսպես է։ Եվ Տերը մեզ օրհնի, որ մենք իրոք մեր ընտրությունը կատարյալ անենք, հաստատ անենք։ Տեղ կա բանի մեջ, այսպիսի մի խոսք է ասում, Եբրայեցիս 12-րդ գլխում, հիշեցնեմ ձեզ համարը, 12-ի 1-ից 4 խոսքերը պիտի կարդամ, ասում է, ուստի մենք էլ, որ վկաների այսքան բազմություն ունենք մեզ շրջապատված, դեն գցենք ամեն ծանրություն եւ մեզ դյուրավ պաշարող մեղքը եւ համբերությամբ վազենք մեր առջև դրած ասպարեզի ընթացքը։ Մտիկ տանք հավատքի զորագլխին եւ կատարողին Հիսուսին, որ իր առաջին դրած ուրախության փոխանակ խաչ հանձնառավ եւ ամոթն առամարելով Աստծո աթոռի աշկողմը նստեց։ Ուրեմն մտածենք նրան, որ իրան դեմ եղած այսպիսի հակառակություն քաշեց մեղավորներից, որ դուք ձեր անձերով չհոգնեք թուլացած։ Տակավին մինչև այրուն թափելու չափ պատերազմելով հակառակ չեք կեցած մեղքին։ Տեսեք, հեղինակը խոսքի Աստծո ծառան ասում է դեն գցեք ամեն դյուրավ պաշարող մեղք։
Այսինքն մեղք, որ շատ հեշտ է պաշարում, որի մեջ մարդը հեշտորեն ընկնում է։ Ինքը չի ընտրել, որ անի այդ մեղքը, բայց հենց մի քիչ իրավիճակը ծայրահեղ է դառնում, դժվարությունը մեծանում է, կարծես թե էլ չի պայքարում այդ մեղքի դեմ, էլ չի հակառակվում այդ մեղքին, տրվում է այդ մեղքին։ Բա ինչ անեմ, ու իրեն էլ գուցե արդարացնում է։ Տեղեր կա, չի ասում է հարևանսեր մեղավոր, երեխաներ մեղավոր, այնա մեղավոր, էսա մեղավոր։ Երբ որ ասում են, հա, մեղավոր եմ, բայց հենց այդ բայցը, որ ասում են, այդ նշանակում է ես մեղավոր չեմ, հավատացեք, տենց է։ Ինձ արդարացնող պատճառներ կան։ Սավուղն էլ էր ասում, արդարացնող պատճառներ կան, 7 օր ուշացար, պատերազմը դեմներ, զորքս ցվրվում էր, բա ինչ անեի, չանեի։ Կարծես թե պետք էր անել։ Թեկուզ Աստծո խոսքի վրայով անցնելով պետք էր անել, բայց Աստված ասես չէ, այդպես չի։ Տերը մտածում է ամեն բանից տեղյակ է եւ ամեն բանի համար էլ մտածում է։ Չմտածենք, մենակ մենք ենք մտածում մեր երեխու մասին, մեր ընտանիքի մասին, մեր լավի մասին։ Աստված մեզանից լավ է մտածում, լավ իմացեք։ Տեղեր կա մենք կարծում ենք թե մեր համար լավ է, մեր գլխին փորձանք ենք մեր ընտրությունով, մեր հասկացածով սարքում, բայց Աստված մեր լավը գիտի ու մեզ լավի մեջ է օրհնում որ տանի։ Դրա համար այդպես չանենք, ժողովուրդ ջան։ Այդ դուռը փակենք մեր կյանքում։ Մտածենք, որ ինչ է լինի, մինչև վերջ պիտի մնանք Տիրոջ կամքի մեջ, Տիրոջ կամքը կատարող։ Ոչ մի բան չի արդարացնում մեր մեղանչելը։ Եվ այստեղ ասում է, այրուն թափելու աստիճան, ինչ հակառակ չկեցակ մեղքին, հանդիմանում է։ Մինչև վերջ չպատերազմեցիք, ասում է, լավ տեսեք Հիսուսին, Տիրոջ օրինակն է դնում։ Ինչպիսի հակառակություն քաշեց նա մեղավորներից, բայց նա մնաց մինչև վերջ Աստծո կամքի մեջ, միշտ։ Եվ այդ օրինակով էլ մենք էլ, այո, այրուն թափելու աշճան հակառակ կենանք մեղքին, այսպես է Սուրբ Գիրքը ասում։ Զիջում չլինի, փող զիջման տարբերակ չթողնենք։ Հենց այդ տարբերակը, այդ դուռը բաց թողեցիր, կմեղանչես։ Կստեղծվի տենց իրավիճակներ։ Այլ բան պիտի ներկայացնեմ, պատճառ ևս այսպիսի հետաքրքիր բան է ասում Սուրբ Գիրքը, իհարկե ինչ որտեղ որոշ սրան նման է, առաջի Պետրոս 4-րդ գլուխ 1-2 խոսքերը որ կարդանք, այսպիսի խոսք բան է ասում Պետրոս առաքյալը, արդ Քրիստոս, որ մարմնով մեզ համար չարչարվեցավ, նորից Տիրոջ օրինակն է դնում։ Արդ Քրիստոս, որ մարմնով մեզ համար չարչարվեցավ, դուք էլ նույն մտքով զինվորվեցեք, որ մարմնով չարչարվողը մեղքից դադարեց, որ այլևս ոչ թե մարդկանց ցանկությունների պես, այլ Աստծո կամքի պես ապրեք, մարմնում մնացած ժամանակը։ Տեսեք, այստեղ խոսում է մի ցույց է տալիս մի ոնց որ ասած ճանապարհ, որ մեր մարմնում մնացած ժամանակում, որ ես երկրի վրա ապրում ենք, ինչ անենք, որ Աստծո կամքի պես ապրենք, ոչ թե մարդկանց կամքի պես։ Ոչ թե մարդկային մեր ցանկություններով։ Ասում է Քրիստոսից օրինակ վերցնեք։ Ինչ արեց։ Նա մեզ համար չարչարվեց։ Եվ վահանջը էսա մեզանից։ Դուք էլ նույն մտքով զինվորվեցեք, որ մարմնով չարչարվողը մեղքից դադարեց։ Դուք էլ նույն մտքով զինվորվեցեք։ Ուրիշ խոսքով, էսա, եթե մարդը Տիրոջն է եկել, Աստված անցած անգամ խոսացինք լույս է, իր մեջ ամեն ինչ պարզ է, վճիտ է, հասկանալի է, կանխատեսելի է։ Նա մեզ ցույց է տալիս մեր ապագան, անգամ մեր սպասվելիք թե բարիքը, թե օրհնությունը, թե նաև դժվարություններն ու նեղություններն ու հալածանքները ցույց է տալիս, խոսքով ցույց է տալիս։ Նա լույս է, նրա մեջ ամեն ինչ ոնց որ կա, պարզ է, տեսանելի է։ Եվ Տերը գիտեք, իրեն հետևող ժողովրդի հետ երբ որ խոսում էր, ասում էր, որոշել եք ինձ հետևեք։ Դե իմացեք, որ այս բաները, այս բաները ձեզ կլինի։ Կանարգեն, կծաղրեն, նեղության կմատնեն, կչարչարեն անգամ, իմ անունի համար, ավետարանի համար դժվարություններ կունենաք։ Ասես նեղ է դուռը եւ նեղվածք է ինչը ճանապարհը։
Սա է այդ ճանապարհը, փրկության ճանապարհը, երկին գնացող ճանապարհը նեղվածք է, նեղություններով է, դժվարություններով է։ Տերը նախորոք ասել, դեռևս քեզ նեղություն էլ չի կպել, չի հասել, չես էլ տեսել, նոր պիտի լինի, բայց ասում է, որ իմանաս, ասում է, որ դու քո ընտրությունը կառուցես ճիշտ հաշվարկով, իմանալով, որ այս բաները քեզ հետ կպատայի, այս հաշվարկով ընտրես Աստծուն, որ երբ որ պատայի, արդեն պատրաստված դրանց դեմ գնաս, դիմագրավես։ Եվ Տերը էս ասում, եթե չարչարվելու, ոնց որ ասած, հոժարություն ունես, նեղություն քաշելու Աստծո խոսքի համար, Աստծո կամքը կատարելու համար, հոժարություն ունես, սա քո համար մի հատ մեծ ապահովություն է, որ դադարես մեղանչելուց։ Եթե չունես, անպայման կմեղանչես։ Իրոք այդպես է։ Եթե Տերը ասում է, այս բաները կլինեն ձեզ, ես չեմ կարող նենց անել, որ ինձ դրանք շրջանցեն ինձ։ Տերը գիտի աշխարհը իրեն ատում է նաև իրեն ընտրած մարդկանց։ Տերը գիտի, որ աշխարհը, ասենց ասած, միջոցառումներ է չար ձեռնարկում իր ժողովրդի նկատմամբ։ Չի կարող մեկը Տիրոջը հարել, Տիրոջը սիրի, Տիրոջը ընտրի եւ աշխարհի ուշադրությունից, չարի ուշադրությունից, ասենց ասած, պլստա, չբան չանի։ Անպայման նա մտածելու է իրեն ընտրած մարդկանցը հանելու, կամ մարդիկ որսկի չեն էլ հասկանում, բայց չարի միտքն են ընդունել, քեզ պիտի հալածեն, նեղություն տան, դժվարություն ստեղծեն քո կյանքում։ Տերը գիտի, էդի կա, այս աշխարհը դրանով լցված է։ Ոչ թե Տերն է բերում, այս աշխարհն է բերում։ Աստված գիտի ինչ միջավայրում ենք ապրում։ Աստված խոստացել է մեզ զորացնի, օգնի, զորացնի, բայց չի խոստացրել այս աշխարհից հանի դու այդ աշխարհի այդ ազդեցություններից տակ չընկնես, այսինքն այդ խոսված բաներ էլի։ Եվ քանի որ դա է իրականությունը, Տերը խոսում է եւ ասում է. «Տես, ընտրի, հաշվարկ արա»։ Անկամ հիշում եք, խոսում էր առակներով, ասում էր, ով է այն մարդը, որ դնի տուն կառուցի եւ նախորոք հաշվարկ չանի։ Կարող է կառուցի, կիսատ մնա այդ տունը, փողը չերիքի, որտեվ հաշվարկ չէր արել, մեծ էր բռնցրել օրինակի համար, կիսատ մնաց։ Իսկ անցնող դառնողը պիտի ծիծաղեն իր վրա, ասեն, տես, այս մարդը ինչ անհաշվարկ գործ արեց։ Ուզում ասի Տերը, ես ձեզ այս ամեն ինչը ասում եմ, որ դուք էլ հաշվարկ անեք։ Որ չլինի, եկուս մտնեք հավատքի կյանքի մեջ, հավատքի ճանապարհի մեջ, հետո կեսից հետ քաշվեք, դա ավելի վատ էր։ Այսպես է։ Այսինքն սա է, որ այո, մարդը պիտի սա հաշվի առնելով հոժարվի։ Այստեղ ասում է, նա որ մարմնով չարչարվողը մեղքից դադարեց։ Երբ որ մարմնով չարչարվելու ես, ընտրություն ունես եւ գնում ես դրան, հոժարես, ուրեմն էսի արդեն մի հատ մեծ հաղթություն է։ Քեզ չի կարա չարը հետ պահի կամ մեղանչել տա չարչարանքի պատճառով, նեղության պատճառով, հալածանքի պատճառով, դու համաձայն ես դրան։ Իհարկե Տիրոջ խոսքը ասում է, Աստված մեզ ամեն չար բանից կպայի ու երկնային արքայությունը կհասցնես, հիշեք։ Ասում է, նեղություններ կունենաք աշխարհում, բայց քաջացեք ինչ, ես հաղթել եմ աշխարհին, ձեր համար եմ հաղթել այդ աշխարհին, դուք էլ եք հաղթելու այդ աշխարհին, որտեվ մենք դառնում ենք Քրիստոսի հետ մեկացած, մեկ։ Նա չի նայում, որ դու ես ու ինքը մեկացել ենք, ինչպես վազը ճյուղի հետ, եւ շահագրգռված է, որ մեզ են շնորհք են, զորություն են, կարողությունը տա, որ մենք հաղթենք այդ աշխարհին։ Հենց հալածանքներին, նեղություններին, դժվարություններին, այդ ամոթ տալուն, որ տալիս են ու եսի ինչեր։ Բայց մեր համար սա է կարևոր, որպեսզի դրանցից չընկնենք, ընտրենք, հոժարվենք, ոնց որ ասած, եթե այդպես բաներ կլինի մեր կյանքում, համաձայնենք Տիրոջ կամքի մեջ մնանք մինչև վերջ, Տիրոջը հավատարիմ լինենք մինչև վերջ։ Դա Հայտնության 12-ում ասում, եթե հիշում եք, ասում է նրանք հաղթեցին վիշապին իրենց Քրիստոսի արյունով, այսինքն այդ գործի շնորհիվ, զորությունով, իրենց վկայության խոսքով, այսինքն խոսեցին եւ հակառակվեցին ճշմարտությունով այդ ստին եւ իրենց կյանքը չսիրեցին մինչև մահ։ Այսինքն համաձայնվեցին նեղություն, դժվարություն, ինչ էլ կլինի, բայց հաստատ մնացին իրենց
ընտրության մեջ, այո, հաստատ եւ կատարյալ ընտրություն, շատ կարեւոր է սա։ Ոչ մի դուռ մի թող, ոչ մի բաց ճեղք մի թող։ Նաեւ հետաքրքիր է, օրինակ նմանատիպ մի բան, օրինակ, այդպիսի մի դեպք նորից Սավուղի հետ կատարվեց, կուզեմ ձեզ առաջ թագավորաց 15-րդ գլխից կարդամ, ուրեմն Սավուղին ուղարկեց Աստված, որպեսզի պատերազմ անի Ամաղեկի դեմ եւ ամբողջությամբ այդ ազգը իր ամեն ինչով բնաջին ջանի, որտեղ նրանք չարություն, մեծ չարություն էին արել Աստծո առաջին եւ Աստված երթվել էր, որ պիտի այդ ազգը վերանա։ Եվ ասում է Սավուղը գնաց, կոտորեց շատերին, ասում եմ թագավորին խնայեց այդ ազգի Ամաղեկից եւ պարարտ բաներին, անասուններին, ոչխար, արջար եւ այլն, որ Տեր ասել էր բոլորը կոտորի, անգամ այդ անասունները կոտորի։ Եվ երբ որ Սամվելը եկավ նորից մարգարեն նրան դիմավորելու, հետաքրքիր էր իր խոսքը։ Իրան թվում էր, թե ինքը ինչ որ ասել է Աստված, նորմալ, ամեն ինչ արել է, կատարել է ու Աստծուն բավարարել է, Աստծո ասածը արել է, հնազանդվել է, բայց կարդամ ձեզ համար օրինակ 15-րդ գլուխ 13-րդ խոսքից ասում է, ես Սամվելը Սավուղի մոտ գնաց, եւ Սավուղը նրան ասեց. Տերից օրհնյալ լինես, Տիրոջ խոսքը կատարեցի։ Տեսեք, ասում է, Տիրոջ խոսքը կատարեցի։ Իսկ Սամվելը ասաց, ապա այս ոչխարների ձայնը ինչ է, որ գալիս է ականջից եւ արջարների ձայնը, որ լսում ես։ Սավուղն ասաց, ամաղեկեցներից բերեցի նրանց, որովհետև ժողովուրդը խնայեց լավ ոչխարներն ու արջարները եւ նրանց քո Տեր Աստծուն զոհ մատուցենք։ Իսկ մյուսներին փչացրեցինք։ Եվ խոսում է նրա մասին, չեմ կարդա երկար, որ Աստված ներկայացնում է Աստծո, ոնց որ ասած, վերաբերմունքը։ Սավուղ, դու կարծում ես, թե Աստծո կամ կատարեցիր, բայց դու աննազանդություն ես արել։ Հետաքրքիր է, չէ՞, որ նայենք համարյա արել էր, այսպես կարելի ասել։ Համարյա կատարել էր։ Բոլորին սենց կոտորել էր, մի հատ թագավոր էր խնայե, բոլոր անասուններին վերացրել էր, մի որոշ քանակությամբ պարարտ լավ կենթաններ, անասուններ բերեն, նրա ասում է քո Տեր Աստծո համար են բերել, որ զոհ անենք։ Բայց Տերը Սամվելը խիստ խոսած, եւ այստեղ ավելի մեծ, ոնց որ պատիժ խոսվեց իրան, որ վերջ, քո թագավորությունը Աստված վերցնում է։ Եթե որոշել էր գոնա թագավորը իր վերջացնել, քեզանից հետո նոր մեկ ուրիշին տրվեր, հենց հիմայվանից էլ Աստված էլ չի համարում քեզ թագավոր։ Այդ իր արածի համար, բայց հետաքրքիր էլի, համարյա արել էր, ասես կարելի ասել։ Տնես չէր էլի, որ ասենք Աստված ասել էր, ինքը անտեսել էր, ոչ մի բան չէր արել, գնաց, պատերազմեց, ասենց ասած, շատ բաներ արեց, բայց ամբողջը չարեց։ Ինքը մտածում էր, Տերը ոնց ուղարկել է, ոնց որ ուղարկել է անելու, ամեն ինչ արել եմ։ Հենց նույնց էլ Սամվելին ասես, չէ՞։ Բայց Սամվելը ասես, չէ, այդպես չի։ Ասի աննազանդություն էր քո արածը։ Բայց թագավորը, բայց ոչխարները, եթե արել ես սրանք խեն մնացել։ Համենայն դեպս էս է խոսքը, որ ասենց ասած պատճառներից մեկը, որ մարդը բավարարվում է այդ համարյաներով։ Համարյա արել եմ։ Համարյա ամեն ինչ որ Աստված ասել է արել եմ, այդ համարյայի մեջ ինքը գիտի, որ բաներ կա չի արել։ Որ գցում է 99% անում եմ, այն 1%-ն էլ դե լավ, ոչինչ, Աստված կհասկանա ինձ։ Կամ քիչ բան է, 99-ն եմ արել է, այն 1%-ը այդ ինչա որ, կամ 0.1%-ը ինչա որ այդ 99.9%-ի մեջ։ Չնչին բան։ Բայց հենց այդ չնչինը պատճառը, որ ամբողջապես չհամարվի արած եւ աննազանդությունը դիտվի։ Այսպես է։ Ինքը մտածում էր արել եմ, Տեր ասես չես արել։ Եվ իրականության մեջ գիտեք ոնց է, եթե կա ճշմարտություն, օրինակ ճշմարտությունը երբեք չի կարա լինի 99%-անոց։ Այսինքն նրա մեջ 1%-ը սուտ լինի, սխալ լինի։ Չկա տես բան։ Եթե ճշմարտություն է, դա 100%-ն է։ Եթե դրանից մի փոքր մասը
բացակայում է ճշմարտություն չի, դա ընդհանուր վերցած ճշմարտություն չի, վերջ։ Նմանապես հնազանդություն է։ Ուրեմն եթե մենք որոշել ենք Տիրոջ կամք կատարենք, ուրեմն պիտի հոժարվենք ամբողջ Տիրոջ կամքը կատարելու, ամեն ինչում հնազանդվելու։ Հենց այդ համարյաները մեր համար դնում ենք, մեզ համար բավարարվածություններ ենք ստեղծում, փափուկ բարձեր ենք ստեղծում, որ դրա վրա, ասենց ասած, քնենք։ Դա արդեն պատճառը, որ մենք կմեղանչենք ու մեղանչելուց էլ սավուղի նման գուցե կմտածենք, հանգիստ կասենք, Տիրոջ կամքն ենք կատարում։ Այդ մի տոկոսը հեչ։ Սա արդեն պատճառը, որ մենք այո, մեզ թուլացնում ենք, մեզ համար ստեղծում ենք դուռ, որտեղից մեղքը կմտնի մեր կյանքի մեջ, թույլ ենք տալիս արդեն այդ մի տոկոսով մտնի։ Բայց Աստծո հնազանդությունը պահանջը կատարյալ է։ Հիշեք, 10 պատվիրան չէ տեղը տվեց։ 10 պատվիրաներից ասեց, եթե մի պատվիրանն էլ մեկ անգամ, գեթ մեկ անգամ չկատարես, ինչ էր, անիծյալ լինեց, ասեց։ Համենայն դեպս հարցը էս չի, որ մենք եթե մեղանչում ենք, վերջ։ Չէ, Աստված զղջման խոստովանության ճանապարհ ա դրել, բայց մենք պիտի, այսպես ասենք, հենց այդ համարյաներով չբավարարենք մեզ, այլ ընտրենք մեզ համար, ամեն ինչում պիտի հնազանդվեմ Տիրոջը։ Տերը ինչ ասել է, հետևողական ելնեմ, որ իմ կյանքում բժշկություն գա։ Այս հարցում եմ տկարանում, չհամակերպվում նրանով, որ լիքը հարցերում բան եմ անում, հնազանդվում եմ, ոչինչ այս հարցնել թող մնա, պիտի չմնա, վերջ։ Պիտի բժշկություն լինի, պիտի աշխատեմ ես սրա վրա։ Աստված օրհնի մեզ։ Առիթ կլինի էլի բաներ կար, որ կուզեի ձեր հետ խոսեի, բայց թող այսքանով այսօր սահմանափակվենք, առիթ կլինի էլի որոշ պատճառների մասին մեղանչելու կխոսեմ, որ մենք դրանց դեմ առնենք։ Բերեք աղոթք անենք, ովքեր ինչ որ բան իր կյանքում տեսավ, նկատեց, որ ինքը այդ խնդիրը ունի, խոստովանի Տիրոջը, խնդրի Տերը ների իրան եւ օգնի, որպեսզի այդ դռները փակվեն եւ ինքը այդ հարցերում կարողանա իրան մաքուր բարի չմեղանչի։ Աղոթք անենք։